Արտոնության նախարարության զորամասեր գերատեսչության ղեկավար Սուրեն Պապիկյանի շարունակական եւ անակնկալ բնույթ կրող այցերի նպատակը ծառայության կազմակերպման ընթացքին, զինծառայողների կարգապահության եւ բարեհոգեբանական վիճակին, սոցիալ կենցաղային պայմաններին ծանոթանալն է, առաջնագծի կահավորման ու իրականացվող շինարարական աշխատանքների ընթացքին հետևելը։ Այցերի ընթացքում նախարար Պապիկյանը անմիջական զրույցներ է ունենում զինվորների հետ, լսելով նրանց մտահոգություններն ու խնդիրները, նաեւ առաջարկները։ Ծառայության նկատմամբ անտարբեր վերաբերմունք, ոչ կանոնադրային փոխհարաբերություններ, կարգապահության ոչ բավարար մակարդակ, այսպիսի եւ այլ թերություններ նկատվելու դեպքում պատասխանատուները խստիվ պատժվելու են։ Սուրեն Պապիկյանն ընդգծել է, որ պետք է իսպար բացառվեն ծառայության նկատմամբ ոչ պատշաճ վերաբերմունքի անփութության, անկարգապահության հետևանքով տեղի ունեցող դեպքերը։ Այս առումով 2023 թվականը պետք է լինի սխալների վերացման, քրտնաջան աշխատանքի ու նվիրական ծառայության և բանակի ողնաշարը շտկելու տարի։ Նախարար Պապիկյանը այցելել է նաև զորավարժաններ, հետևել գործնական պարապմունքների ընթացքին։ Պատասխանելով զինվորներին հետաքրքրող հարցերին, պաշտպանական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է զինված ուժերում մեկնարկած բարեփոխումների նոր փուլի ընթացքի վերաբերյալ մանրամասներ։ Պաշտպանության նախարարը առանձնազրույց է ունեցել նաև սպայական և կրտսեր հրամանատարական կազմի հետ։ Անդրադառնալով զինված ուժերի առօրյա գործունեության ու իրականացվող պաշտպանական բարեփոխումներին, նախարար Պապիկյանն ընդգծել է, որ յուրաքանչյուր զինծառայող լինի սպա թե ժամկետային, խորապես պետք է գիտակցի, որ ինքը հայրենիքի պաշտպանության գործում ունի իր կարևոր մասնաբաժինը, և յուրաքանչյուրի բարեխիղճ ու պատասխանատու ծառայությամբ է պայմանավորված բանակի մարտունակության բարձրացումը։ Ուսումնական կենտրոնի պարոնայք սպաներ, ենթասպաներ, շարքայիններ, ողջունում եմ ձեզ։ Շաբաթվա ընթացքում Սուրեն Պապիկյանն այցելել է նաև ուսումնական զորամաս։ Իդեպ 2022 թվականի ուսումնական տարվա արդյունքներով մարտական պատրաստության բարձր ցուցանիշների, զինվորական օրինակելի կարգապահության համար զորամասը ճանաչվել է լավագույն ուսումնականը։ Որպես գնահատանքի և պատվոնշան պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը զորամասի հրամանատարին հանձնել է պատվոդրոշը։ Մենք իրավունք չունենք այլևս լինել այնպես, ինչպես մենք երեք էինք, մենք պիտի լինենք ավելի լավ։ Այնպես որ մենք բոլորս պիտի պարտավորվենք, որ պատվոդրոշը պիտի մնա մեզ մոտ։ Այսուհետ ձեր նշաձողը բարձրանում է, այսինքն զորամասի ցույց տված արդյունքը այո գնահատվել է, բայց սա նշանակում է, որ հաջորդ ուսումնական տարում պետք է ձգտել լինել մի գլուխ բարձր։ Զորամասում նախարար Պապիկյանը հետևել է ուսումնական գործընթացի կազմակերպմանը, հանդիպել ձմեռային զորակոչի արդյունքում բանակի շարքերը համընդրած նորակոչիկներին։ Հետաքրքրվելով նրանց ծառայությամբ ու տրամադրությամբ, նախարարը վստահեցրել է, որ արվում է առավելագույնը զինվորների ծառայությունն առավել հարմարավետ և արդյունավետ դարձնելու համար։ Նաև ներկայացրել է իրականացվող բարեփոխումների որոշ մանրամասներ։ Ընտանիքիս, զինակից ընկերներիս, զինակից ընկերներիս, արժեքների ու արժանիքների կրողը, արժեքների ու արժանիքների կրողը, երդվում եմ, երդվում եմ Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը ամենքիս սրբազան պարտքն է, պիտի երդվենք ամեն օր, ամեն գիշեր քնելուց առաջ, որ մեր հայրենիքի ամեն միլիմետրը պատրաստենք պահել մեր արյան գնով։ Ուսումնական զորամաս այցի ընթացքում նախարարը հանդիպել է նաև պաշտպան հայրենիաս ծրագրի շահառուների հետ, ողջունել զինծառայողների ընտրությունն ու պատրաստակամությունը զինված ուժերի բարեփոխումների շրջանակում իրականացվող այս ծրագրին միանալու և ուսումնական պատրաստություն անցնելու համար, մաղթել հաջողություններ հետագա ծառայության ընթացքում։ Նախարարը առանձնազրույցներ է ունեցել ուսումնական կենտրոնի սպայակազմի հետ, քննարկել զինուժի արդիականացման հեռանկարները, մտքեր փոխանակել զորքերի մարտունակության բարձրացման, մարտական պատրաստության աստիճանի ամրապնդման հարցերի շուրջ։ Դավիթ Դավթյան, Ներսես Սիվանյան, Ռուբեն Նացականյան և Վոլոդյա Տեր-Աստվազատրյան, Զինուժ,